Ողջույն, սիրելի ծնողներ, այս տեսանյութը պատրաստում եմ հենց ձեզ համար, քանի որ ներկայացնելու եմ փոքրիկ բանաստեղծություններ աստվածաշնչյան թեմաներով, դրանք կօգնեն երեխաներին սովորել տառերը։ Բանաստեղծությունները կարող են օգտագործել նաև դպրոցներում դասվարները, միջոցառումների կամ պարզապես հենց դասապրոցեսի ընթացքում։ Ատառով մենք Աստված ունենք, Աստված ամենակարող, Աստվածաշունչ նաև ունենք, Աստծո խոսք ամենազոր, Աստված տվեց իր խոսքը, Աստվածաշունչ Մատյանը, առակացն էլ մեզ նվեր, առակից առնենք դասեր, բ տարի հետ պետք է լինենք միշտ բարի, բարությունը թող մեր սրտերից բխի, բարի քանենք բոլոր բոլոր բոլորին, բարի գործով գանձեր դիզենք մենք վերին, գն գոհություն Սուրբ Գառնուկին, որ նստած է ոսկե գահին, գն գովասանք մեր արքային, որ մեզ գնեց այս աշխարից։ Դտարով Դավիթն է թագավոր, դտարով Դանիելն է աղոթող, դյով դուրն է մեր փրկության, դեպի երկինք տանող ճամփան, ին երկինքն է մեր սուրբ հոր, Եհովան ամենազոր, ե երկը մեր երկնային, Երուսաղեմը վերին, զ զինվորն եմ Տեր Հիսուսի, զգեստ ունեմ զարմանալի, զենքեր ունեմ մեծ ու հզոր, Աստծո խոսքով եմ զորավոր, Էյով Աստվածն է մեր բարի, որ էր եւ է եւ կլինի, Էմանուելն է սիրելի, էությունը մեր բոլորի, Ը ընտրյալ ենք մենք այսօր, ընտիր հոտն ենք մեր սուրբ հոր, ընդունել ենք Տեր Հիսուսին, ընմիշտ կապրենք մենք միասին, Թ թույլ տվեք թող որ գործի թագավորը մեր բոլորի, թող մեր սրտերը թլպատի, թող մեր կյանքում թագավորի, Ժն ժողովողն է Սուրբ Գրքի, ժամանակն է մեր բոլորի, ամեն բան իր ժամը ունի, ժողովողը դա լավ գիտի։ Սիրելի ծնողներ եւ ուսուցիչներ, եթե ձեզ դուր եկան բանաստեղծությունները, խնդրում ենք աջակցել մեզ ձեր հավանումներով։ Սցենարների, դպրոցական այլ միջոցառումների, խաղերի, վիկտորինաների եւ նման օրինակ այլ կազմակերպչական հարցերի հետ կապված խնդիրներ ունենալու դեպքում կարող եք դիմել մեզ։